Նոր զարգացումներ Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, ադրբեջանական սահմանային սադրանքները կարող են կասկածի տակ դնել նախագահների հնարավոր հանդիպումը և խոչընդոտել բանակցությունները։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը շարունակում է իր ավանդական գործելաոճը սադրանքներով կանխել հնարավոր այդպիսի հանդիպումը, որտեղ իրենք ասելու ոչինչ չունեն։ Ինչ էր խոսել և ինչու էր զարմացել Դիդիե Բուրքալտերը հայաստանացի ընթացքում։ Ադրբեջանական հատուկ ջոկատայինների դեմ 18-ամյա հայ պատանիների մղած մարտի մանրամասները, հերոսացման սահմանագծից այս կողմ կամ ապաքինվող զինվորների անկեղծացումը։ Քի փախնում, մանգենես, ու փախնակա։ Խորհրդային տարիներին Խնայ բանկերում կուտակված հոգապահուստների անորոշ ճակատագիրը, ավանդների փոխհատուցման գործընթացի իրական վիճակը կամ 90-ամյա տատիկի լավատեսության գաղտնիքը։ Վերստին սննդային մարտահրավերների մասին լիազոր մարմնի և կաթնամթեր կարտադրող հսկայի հակամարտության պատճառը կամ զգուշացեք անորակ կաթնամթերքից։ Հարավկովկասյան երկաթուղու հայաստանյան խնդիրները, երկաթգծի մաշվածությունն ու արձակուրդային սպասվող ուղևորահոսքը, 50-ամյա շարժակազմերի շահագործման վտանգներն ու պատասխանատուների լավատեսական հավաստիացումները։ Երջանկության փողոցի բնակիչների փիլիսոփայական պատմությունները, հարազատության ու եղբայրության փողոցների հակամարտությունն ու հանդուրժողականության փողոցի բնակիչների խորհուրդ հորդորները։ Պատահական չէ, որ եղբայրության, երջանկության, համերաշխության և բարեկամության փողոցները միացնում է Արտակի փողոցը, Արտակ Նուրիշը։ Հին երևանցների սիրած ըմպելիքի երկրորդ ճնճառությունը կամ երևանյան կարոտախտը հաջողակ բիզնեսի գրավական։ Մեկը գաղտիկը, որ քաղաքն էլ իմանա, չի կարա սարքի։ Դիտեք հունիսի 8-ին 20:00-ին, Կիրակնորիա ժամի եթերում։